իրականում երևի հարցի շրջանակներում մի փոքր նաև անդրադարձ կատարում առհասարակ միջազգային դատական գործընթացների կարևորությանը այս կոնտեքստում, հատկապես գերիների իրավունքների պաշտպանության կոնտեքստում եւ առհասարակ հաջորդիվ քայլեր իրականացման կոնտեքստում նաև գործընկերներից կողմից մատնանշած մի շարք մտքերի կուզեի արձագանքել կամ նաև շարունակել իրենց միտքը, հատկապես խոսքը վերաբերվում է Բաքվում ընթացող դատավարություններին կամ այսպես ասած ճակերտավոր դատավարություններին, չեմ կարծում ճիշտ դրանք առասարակ դատավարություն անվանելը, որովհետև այստեղ շատ լուրջ նաև թակարդ կա ու դա վտանգավոր է առասարակ նաև մեր մտայնության մեջ դա պետք է մենք միշտ հասկանանք, որ ինչ է կատարվում առասարակ իրականում, բնականաբար Ադրբեջանի համար շատ նաև կարծում ցավոք սրտի շատ ցանկալի իրավիճակ է, որովհետև այդ դատավարությունները բոլորս էլ հասկանում ենք, որ շատ ուղիղ, շատ հստակ վերահսկվում եւ կոորդինացվում, ուղղորդվում եւ նպատակ ունեն եւ նաեւ ունեն սցենար գրած ակնհայտորեն։ Եվ այդ սցենարի տրամաբանությունը իրականացվում է հենց ներպետական տրամաբանության մեջ եւ ազատ են այս առումով իրականացնելու։ Ես ինչ եմ սա այստեղից սկսում խոսակցությունը, որովհետեւ նաև անցում եմ կատարելու հաջորդիվ արդեն միջազգային պրոցեսների կամ միջազգային դատական պրոցեսների կարևորությանը, ինչով են կարևոր առհասարակ միջազգային դատական գործընթացները, ինչի են համար են կարևոր միջազգային դատարանները, այս դրա մասին շատ թերավատորեն ենք խոսում, շատ դեպքերում, նաև հիշում եմ դեռ 20 թվականից ի վեր, 21, 22, 23, 24 ես անընդհատ տարբեր առիթներով նույնև հրապարակային խոսքի մեջ ինձ տրված հարցադրումների տրամաբանությամբ անդադար առերեսվում էին հարցադրմանը, թե արդյոք իմաստունի առհասարակ միջազգային դատական գործընթացների նույն ձեր նշած միջանկյալ միջոցներ կիրառելու մասին կամ ժամանակային միջոցներ կիրառելու մասին որոշումները, եթե Ադրբեջանը առհասարակ որոշումը կամ չկատարել կամ ակնհայտորեն չկատարել կամ որևէ ձև չազդել իր վարքագծի վրա, հենց այս տրամաբանությունը մենք եկեք փորձենք հասկանալ իրականում ինչ կարևորություն ունի դրանք, որովհետև նախ եւ առաջ միջազգային դատական գործընթացների կարևորությունը առանցքային է այստեղ, որովհետև երբ որ դու միջազգային դատական գործընթացները հանում ես կոպիտ ասած ամբողջ հավասարման մեջից, այսինքն հանում ես ընդհանուր ամբողջ պատկերի մեջից, ոնց Բաքվի դատավարությունները ակնհայտ է Բաքվի դատավարությունները շարունակվելու են, ակնհայտ է, որ միակողմանի ճշմարտությունը պարտադրվելու է։ Իսկ այդ միակողմանի ճշմարտության պարտադրումը շատ կարծում եմ այդքան լավ է դեպքով, որովհետև առհասարակ նաև ինչի մասին է խաղաղությունը, կարծում եմ, խաղաղությունը նաև ճշմարտության մասին պետք է լինի, որովհետև դժվար է սեղմել այդ ամեն ինչը, այսինքն մարդու կոպտական խախտումները, պատերազմական հանցագործությունները, բարբերական խախտումները մարդու իրավունքների ու դրանք պարզ է, որ միակողմանի չեն եղել։ Պարզ է, ասենք, կլինեն, որ պատերազմական իրավիճակներում հնարավոր է նաև երկկողմանի խախտումներ, բայց այստեղ խոսքը նաև միջազգային դատական գործընթացների իմաստն է հենց այս կոպիտ ասած հնարավորությունը, հավասար հնարավորությունը պատմությունը ճիշտ ձևակերպելու կամ ճիշտ գրելու մասին է։ Իսկ հակառակ պարագայում դրանից դու զրկվում ես ցավոք սրտի միջազգային դատական գործընթացներում այս առումով ես հուսով եմ իհարկե որ միջազգային դատական գործընթացները կշարունակվեն, կլինեն շարունակական, որովհետև սրանք շատ կարևոր են համատանգային երաշխիքներում պարունակում իրենց մեջ, առաջին հերթին նաև պահվող անձանց իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Եվ նաև մի sense գաղափար է կար, որ կամ քննարկվում է անընդհատ կամ ժամանակ առ ժամանակ գալիս է նաև հրապարակային դաշտն առնով որ արդյոք իրավական գործընթացները սկսելով կամ իրավական գործընթացները անձանց իրավունքների պաշտպանության հետ կապված նախաձեռներով մենք այսպես ասած չենք դնում ռիսկի տակ այդ անձանց ճակատագիրը Բաքվում գտնվելու ժամանակվա ընթացքում, այսինքն կոպիտ ասելով, եթե դու իրավունքների պաշտպանության համար քայլ ձեռնարկես, ապա դա նեգատիվ կանադառնա պահման պայմանների վրա օրինակ, բայց կարծում սա աբսուրդային է, սա եւս թակարդային տրամաբանություն է մտածելու, դա շատ վտանգավոր է այդպես մտածելու, որովհետեւ դա կատարում ավելի շատ այս անվերջ պտուկի մեջ է գցելու քեզ եւ շատ այսպես եմ ասում, ինչքան էլ որ Ադրբեջանը որպես երկիր չունենա այտենց այսպես ասած ցանկալի վերաբերմունք միջազգային դատարանների որոշումների նկատմամբ, որը մենք ուզեինք, բայց մենք պետք է միևնույն ժամանակ հասկանանք, որ այդ վերաբերմունքը այդպես է հիմա։ Դժվար է ասենք, դժվար է ակնկալել նաև միջև այդ որոշումների կայացումը, որ վերաբերմունքը այլ կլիներ։ Եվ չեմ էլ կարծում, որ մենք պետք է այդպես նաիվ լինենք, ընկալենք, որ ասենք այն որոշումը կայացրեց, միանգամից տենց օրերի ընթացքում կամ ամիսների ընթացքում տենց
մի հատ հրաշքով փոխվելու է ամբողջ պատկերը եւ բանավորությամբ կատարվել չէ, ցավոք սրտի իրականությունն է, որ այդպես ցավոք սրտի չի լինի, բայց արդյոք դա նշանակում է, որ առասարական իմաստեն ոչ, կարծում եմ նաեւ նույնիսկ նմանատիպ բովանդակություն ունեցող երկրների համար միջազգային դատական process-ները ունեն հստակ ազդեցություն։ Իրանք վստահաբար ազդում են պետության վարպետի վրա, վստահաբար ազդում են սահմանափակման պետության գործողության շրջանակները, վստահաբար գնացում ստեղծում են դրացուցիչ կապանքներ, քաղաքական առումով, ռեպուտացիոն առումով, շատ այլ առումները, որոնք կարծում կարևոր են առասարակ երկարաժամկետ կտրվածքով։ Եվ այս առումով էլ բնականաբար նաև կարևոր է, որ ձեր հարցին պատասխանելով, որ միջազգային դատարանների կայացրած որոշումների հետամուտ լինելու process-ը անընդհատ լինի, որովհետև դրանք որոշումը որ կայացվեց, դա մի քայլ էր, բայց որոշման կայացումից հետո արդեն ինքը ենթադրում է նաև դրա շարունակությունը կամ պատմության շարունակությունը, այսպես ասեմ, որովհետև որոշումը ունի կյանք ունի նաև դրա կայացումից հետո, որովհետև դա ազդում է քաղաքական գործընթացների վրա, դա ազդում է որոշումներ կայացնողների վրա, նաև հայկական կողմը մշտապես նաև գործընկերների հետ պետք է լոբինգ անի այդ որոշումների իրականացումը։ Այո, կարծում եմ, ես կարծում եմ, այո, որովհետև այդ որոշումները, այդ իրավունքների պաշտպանության որոշումները շատ կարևոր են, որտեղ դրանք այդ իրավունքների պաշտպանության վերաբերյալ շարունակություն են, որովհետև մենք ունենք առնվազն ունենք եվրոպական դատարանի որոշումներ, ունենք առանձին միջազգային կիրառումով, բացի եվրոպական դատարանից մենք նաև ունենք արդարադատության միջազգային դատարանի ժամանակային միջոցների կիրառող մի քանի որոշում առնվազն եւ առաջին որոշումը իրականում 21 թվականի դեկտեմբերի 7-ի որոշումը հենց վերաբերվում է նաեւ պահպանված իրավունքների պաշտպանությանը ու առասարակ այս որոշման կարևորությունը ինչով է նաեւ ամրապնդվում եւ ընդգծվում այն հանգամանքով որ արդարադատության միջազգային դատարանում քննվող գործը հիմնված է ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի տրամաբանության վրա որի տրամաբանությունը այդ խտրական վերաբերմունքի առասարակ բացառում է, որը հենց առանցքն է այս ամբողջ պատմության։